Facebook-յան օգտատեր Մանվել Սարգատյանի կարևոր գրառումը ՀՀ մեծարգո պարոն Նիկոլ Փաշինյան, այնինչ հիմա գրում եմ, համոզված եմ, ինձ հետ համամիտ են ՀՀ 100 հազարավոր քաղաքացիներ, պարոն վարչապետ, ես եւ իմ երկրի ապագան, տեսնում եմ միայն ձեզ հետ, նաեւ պատկերացնում եմ, թե ինձ ծանր մարտահրավերների առջև եք կանգնած, շատ լավ գիտակցում եմ, թե ոնց եք պայքարում 25 տարվա օրը ցերեկով դավաճանությունների դեմ, թալանի դեմ, մեր երեխաների պայծառ ապագան գողացած, մի խոսքով 25 տարի երկրի ապագան գնդակահարածների դեմ, պարոն վարչապետ, մեր եղբայրները իրենց սեփական կյանքի գնով հատուցեցին 25 տարվա դավաճանության համար, որպեսի ապրի Հայաստանը եւ Արցախը, եւ հերոսաբար նահատակվեցին հանուն հայրենիքի։ Պարոն վարչապետ, նաեւ շատ լավ պատկերացնում եմ, թե ինչպես են ռևանշիստ մերժված ուժերը փորձում կասկածի տակ դնել իմ արդար ազնիվ ընտրությունը եւ դրանց օգնության են հասնում իմ ընտրության շնորհիվ հայտնված պետական համակարգում տեղ զբաղեցրած աշխատողներ, որոնք փորձում են իմ ընտրությունը անվստահություն ապրեցնել։ Պարոն վարչապետ, ես հանուն Հայաստանի հզոր ապագայի, Հայաստանը եւ Արցախը ապրելու համար նահատակված եղբայրներից ոչ մեկից լավը չեմ, երդվում եմ ամբողջ սրբություններովս, ցանկացած դավաճանական փորձ իմ ընտրության նկատմամբ, ցանկացած խուլիգանական օրակարգով հարձակում իմ ընտրության անվտանգության վրա, ես որպես իմ ընտրության վստահության եւ անվտանգության պաշտպան կյանքս չեմ խնայելու իմ ընտրության վստահությունը եւ անվտանգությունը պաշտպանելու համար, եթե իմ պաշտպանության ընթացքում կշրջանցեմ օրենքը, կշեղվեմ օրենքի դաշտից, նախորոք իմ ներողությունն եմ հայտնում ձեզանից եւ իրավապահ համակարգից, այլևս սպառվում եմ իմ համբերությունը, թույլ չենք տալու ոչ մի մերժված ուժի խրամատավորվի եւ հարցակվի սեփական ժողովրդի վրա, եւ ինչպես վարվել են նորից մի 20 տարի գերեվարեն ՀՀ քաղաքացիներին, որպեսի պաշտպանեն իրենց թալանը եւ շարունակեն հարստանալ ՀՀ ապագայի հաշվին, մենք չենք պատրաստվում նորից 20 տարի հետո հատուցենք մերժվածների դավաճանությունների համար։ Անդաշինքն ու ինչ է հիշում Սերժ Սարգսյանը։ Հայաստան Դաշինքը նոյեմբերի 9-ին պատրաստվում է անել հանրահավաք, որի առիթը երկու փաստաթղթերի ստորագրման մասին մամուլի հայտնի տեղեկությունն է, որն առնվազն այս պահին կարծես թե հերկված է, կամ նվազագույնը իր բովանդակության առանցքային դետալներով գտնվում է անորոշ վիճակում։ Սա նշանակում է, որ խորհրդանական երկրորդ ուժ ներկայացնող Դաշինքը առնվազն պետք է ուշադրության առարկա դարձնի բովանդակության հարցը, ընդ որում մինչև նոյեմբերի 9-ը, այդպիսով ուրվագծելով իր որպես խորհրդանական երկրորդ ուժի մոտեցումը հնարավոր փաստաթղթերի հանդեպ, ստանձնելով սեփական քաղաքական դիրքորոշման պատասխանատվությունը, սակայն դրա փոխարեն հայտարարում է հանրահավաքի մասին, այն էլ ընտրելով դրա այնպիսի օր, երբ ակնառու է, որ հանրահավաքը որևէ կերպ չի կարող ազդեցություն ունենալ Հայաստանի դիրքերի ամրացման տեսանկյունից, որովհետև տեղի է ունենալու հնարավոր մոսկովյան հանդիպմանը զուգահեռ, գուցե նույնիսկ հանդիպումից հետո, եթե իհարկե նոյեմբերի 9-ին իսկապես սպասվում է եռակողմ հանդիպում։ Նվազագույնը իհարկե Հայաստան Դաշինքը կլուծի իր համագիրներին հավաստիացնելու հարց, թե չի հրաժարվել փողոցային պայքարից եւ չի դարձել խորհրդարանական դահլիճային ընդդիմություն, իսկ այդ խնդիրը Դաշինքի համար կարևոր է, որովհետեւ համագիրներին մոբիլիզացրել են կրելու ոչ թե խորհրդարանում աշխատող ընդդիմություն լինելու դրամաբանության շուրջ, ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ի հանրահավաքին, ապա իրավիճակը որոշակիորեն հիշեցնում է 2014 թվականի հոկտեմբերի 10-ը, երբ Մինսկում ընթանում էր ԵԱՏՄ ՎՀ ժողովը, որտեղ պետք է ստորագրվեր Հայաստանի ԵԱՏՄ անդամակցության պայմանագիրը, իսկ Երևանի ազատության հրապարակում այդ օրը հանրահավաք էր։ Ոչ իշխանական Բևեռի կողմից, որի կորիզն ըստեյության այսօր ներկայացնում է Հայաստան Դաշինքը։ Հոկտեմբերի 10-ին հանրահավաքով ըստեյության հիշեցնում էին Մինսկում պայմանագրի առաջ կանգնած Սերժ Սարգսյանին, որ Հայաստանում չունի նահանջի կամ մանևրի հնարավորություն եւ պետք է ստորագրի։ Ի դեպ այդ իմաստով խիստ հատկանշական է այն, որ նոյեմբերի 9-ին Հայաստան Դաշինքի հանրահավաքի մտադրությունն ու իրադրության վերաբերյալ բովանդակային դիրքորոշման բացակայությունը դարձել են նաեւ այն շրջանների քննադատության առարկա, որոնք այս կամ այն կերպ ասոցացվում են խորհրդարանական ընդդիմադիր երրորդ ուժի և դրա առաջնորդ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Ինչ է պատրաստվում նոյեմբերի 9-ի հանրահավաքով հիշեցնել Հայաստան Դաշինքը, որի առաջնորդը քննարկելի է համարում Հայաստանի անկախության և ինքնիշխանության հարցը, միաժամանակ շարունակելով լռություն պահպանել Հայաստանի ինքնիշխան տարածքի փոխանակման գաղափարը, որը քննարկել է իր նախագահության ընթացքում Արցախյան հարցի կարգավորման համատեքստում։ Երեք ուշ երեկոյան երկար պայքարից հետո մայրս գնաց, Արմեն Աշոտյան։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը Facebook-յան իր էջում գրել է. «Երեք ուշ երեկոյան երկար պայքարից հետո մայրս գնաց. Միշտ կարծում էի, որ դեռ կհասցնեմ ամբողջությամբ շնորհակալ լինել իրեն իր սիրո դաստիարակության և ինձ կյանք տալու համար. Ավաղ, շնորհակալ եմ ողջ բուժանձնակազմին, մինչև վերջ ցուցաբերեց մարդկային և մասնագիտական որակների համար. Առողջություն բոլոր տարապյալներին. Հոգեհանգիստը տեղի կունենա 3/7 հոկտեմբերի 26-ին ժամը 18:00-ից Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցում. Հուղարկավորությունը նույն եկեղեցուց հոկտեմբերի 27-ին ժամը 13:00-ին. Իմ և մեր ընտանիքի կողմից շնորհակալ եմ բոլոր ցավակցությունների, համերաշխության և գոտեպնդման համար. Աստված պահապան բոլորիդ»։
Փայլակուրոսյանն իր Facebook-յան էջում գրում է. Վերջերս ռևանշիստական ուժերի ворչում ակտիվություն է նկատվում։ Նրանք կրկին շահարկելով Ղարաբաղի հարցը սկսել են ավելի հաճախակի հանդես գալ բռնության կոչերով։ Բազմիցս ասել եմ, Ղարաբաղի հարցի լուծումը կախված չէ Հայաստանից առավել եւս Ադրբեջանից։ Դա շատ լավ է հասկանում թե Ալիևը, թե առավել եւս մեր ներքին տականքը, որոնց նպատակն է ամեն գնով պահպանել իրենց բիզնեսներն ու գողոնը։ Ի դեպ, նրանց բիզնեսներն օրորից ծաղկում են հատկապես Երևան քաղաքում, շնորհիվ քաղաքապետ Կոչեցյալի։ Դաշնակն ու ներքին մյուս տականքը սրտացավորեն Հայաստանի սահմանների անվտանգությունից են բարբաջում, երբ մեր սահմաններին ոչինչ չի սպառնում։ Ավելին խելագարվել կարելի է, երբ ոմն դաշնակ քարտեզները հրապարակում և զառանցում, թե իրենք 1920 թվականին խորհրդային Հայաստանին են հանձնել Նախիջևանն ու Արցախը, որն աբսուրդ է։ Լավ կլիներ ազգի գլխին փորձանք և բոլոր դժբախտությունների պատճառ դարձած դաշնակները հիշեն 1918 թվականի հունիսի 4-ին Բաթումիում թուրքերի հետ կնքած հաշտության և բարեկամության պայմանագիրը, ըստ որի Հայաստանին մնաց ընդամենը 12,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Պայմանագրում նաև հայտարարություն արվեց բոլոր ֆիդայական ջոկատներին և Անդրանիկին զինաթափելու մասին, Թուրքիային անցավ նաև երկաթուղին։ Հայաստանի կազմում թողեցին միայն Երևանը, Սևանը, Էջմիածինը։ Հիշեցնենք Թուրքիայի դաշնակից գերմանացի դիվանագետի խոսքը. «Հայերին թողեցին Սևանում լողանալու տեղ, բայց չորանալու տեղ չթողեցին»։ Իսկ ամենախայտարակ պայմանագիրը Ալեքսանդրապոլի Ապորինի պայմանագիրն էր, Քյազիմ Կարաբեքիրի և դաշնակ Ալեքսանդր Խատիսյանի կողմից 1920 թվական դեկտեմբերի 2-ին։ Հայաստանը զրկվում էր բանակ պահելու իրավունքից, բանակում ամրագրվում էր ընդամենը 1500 զինվոր, 8 թնդանոթ և 20 գնդացիր։ Այդ պայմանագրով դաշնակները հրաժարվեցին նաև Սևրի պայմանագրից, սակայն փառկաստով, որ Հայաստանի խորհրդային կառավարությունը, որն անցել էր իշխանության գլուխ, պայմանագրի կնքումից 7 ժամ առաջ, 1920 թվականի դեկտեմբերի 2-ին 18:00-ին այն չճանաչեց, իսկ ամենացիծաղելին ողորմելի ՀՀԿ թալանչի տականքն է, որը հղում է կատարում Նժդեհին, սակայն ոչ մի ընդհանուր կապ չկա Նժդեհի և դաշնակների գաղափարախոսության միջև։ Նժդեհի գաղափարախոսությունը ցեղակրոնություն էր։ Նա փայլուն կերպով է բնութագրել տականքին, առ այն, որ նրա համար գերագույն արժեք դա դրամն է, և նա հայրենիք չի ճանաչում, նա խոսում է իրավունքից, բայց այդ հարցով ոչ մի պարտականություն չի կրում, ահա այն ամենը, ինչը բնորոշ է բանդային։ Այսօր, քան երբեք, մենք պետք է լինենք համախմբված, որպեսզի վերջնականապես արմատախիլ անենք նրանց ցեղատեսակը մեր երկրից։ Իշխանություններից պահանջում ենք համաձայն կուսակցությունների մասին օրենքի 6-րդ կետի զինված բանդաներ և այլ խմբեր ստեղծելու, բռնություններ քարոզելու և բռնի ուժով իշխանությունը զավթելու համար անհապաղարկելել Հայաստան և պատիվ ունեմ դաշինքների հետագա գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Раз хочу поздравить организаторов и самого Армен Варданыча как инициатора этого самого интересного, с моей точки зрения, вот такого форума, и пожелать дальнейших успехов. И дай бог, чтобы все эти контакты, которые здесь возникают в Армении, они шли бы для пользы людей и для пользы, конечно, армянского народа. Ja, also ich glaube, das weiß jeder, dass diese Veranstaltung für die Republik Armenien eine große Bedeutung hat. Das ist ja nicht das erste Summit, was durchgeführt wird. Wir als Konrad-Adenauer-Stiftung haben das große Glück, mit der Präsidialkanzlei zusammenarbeiten zu dürfen und auch einen kleinen